հնարավորություն է տալիս եւ այդ կերպ մտածում։ Հարգելիներս, եվրոպական շուկայի արտահանման հնարավորություն է տալիս։ Այսօր եվրոպական մեր արտադրությունը 10,000 տոննա, հենց հիմա մտնենք եվրոպական շուկա, մենք ինչ ենք կարալու անենք։ Մենք չենք ասում, հա շատ լավ է, բայց այս պահին մենք պատրաստ չենք մտնենք այդ ձևի շուկայի մեջ, կանանք հաց լուծենք։ Ինչ առումով պատրաստ չեք ապրանքը։ Объёմն, ապրանքը տեսակ, սենց ասեմ, հարգելիս, Եվրոպան չի սպասում մեր 10,000 տոննային, հասկանում եք։ Կարող է հա կարանանք մի 100 տոննա սպառում անենք, բայց չէ՞ որ մեր արտադրության այս քանակը Եվրոպան պատրաստ չի, չէ՞ որ ընդունի։ Ներկա պահին կառավարության պետք է այդ հարցը քննարկենք, ինչեր կարանք անենք, ռազմավարական ծրագրեր մշակենք, փորձենք այսօր այդ ձուկը թեկուզ Հայաստանի շուկայում կարանանք սպառում կազմակերպենք, կարանանք պաշտպանության նախարարության ինչ-որ մի բաներ անենք։ Գոնե չենք ասում ինչ-որ ամբողջ, գոնե հնարավորություններ տանք աշխատելու։ Ամբողջ խնդիրը դրա մեջ է գալիս։ Թղթաբանությունն են հեշտ։ Հարգելիս, թղթաբանությունը լավ, եվրոպական շուկա լես կամ թղթաբանությունը չեն արել, այս վերջի մի 20 օրն ենք սկսել աշխատել, 2 ամիս է մենք արտանում չենք ունեցել, այս վերջին նոր 20 օրը սկսել ենք մտածել, որ ուզում ենք, այսօր կա մեկը, որ կարա Եվրոպա ձուկ արտանի, հենց հիմա։ Մեզ Ռուսաստանի սահման Ամբողջը ասեմ ինչն է, այսօր ամբողջը մեր կառավարության ոչ ճարպի գործելակերպն է, շատ դանդաղ խնդիրներով է գործում, ձեր ցավը տանեմ։ Ամբողջը պիտի շատ ճիշտ կարողանանք գործել, կարողանանք այս պահին, ժողովուրդ, սենց ասեմ էլի, 2007 թվից զբաղվել են ձկնաբուծությամբ, տարիների աշխատանց է, մենք այսօր ամեն օրում, գիտեք, ինչ մեծ կորուստներ ենք ունենում։ Եթե երկար սենց տևի, կարող է ամբողջ սա փլուզվենք, կործանվենք։ Հիմա Նիկոլ Փաշինյանն արձակուրդում է, Այո։ Բայց այնուամենայնիվ ասելիք ունեք իրեն որպես կառավարության ղեկավար։ Կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանին ասելիք. Ներկա խնդիրներին լուրջ մոտեցում ցույց տան, էլի։ Չենք ասում ենք ես ոչ գումար, պրոստը մոտեցում, խելացի մոտեցումներ ցույց տան։ Դա ո՞րն է այդ խելացի մոտեցումը։ Խելացի մոտեցում այս պահին հիմա հարցը բարձրացվել ջրի կրճատում։ Հարգելիս, այս պահին մեզի ջուրը պետք է, որպեսզի մեր կարանանք ձուկը ջրի մեջ պահենք։ Դա ե՞րբ է ներկայացվել այդ ջրի կրճատումը։ Արդեն սկսել են ջրերի կրճատումը, սկսվել է արդեն, պրոցեսը սկսել է։ Արդեն մի ամիս է, 2 ամիս է սկսել են արդեն կրճատել են։ Ոնց։ Լավ, ժողովուրդ ջան, շնորհակալություն։ Արդեն։